Բարև ձեզ։ Առաջին եթերում հարցազրույցն է։ Տարին ավարտվում է, բայց անորոշությունը Սիրիայում պահպանվում է։ Մարտերն ավելի կատաղի եւ վտանգավոր են դարձել։ Ամենայն հավանականությամբ Սիրիայի խնդիրը Հայաստանին կուղեկցի նաեւ 2013 թվականին։ Սիրիահայերի Հայաստանի հետ շփման ամենամաչելի օղակը դա Սփյուռքի նախարարությունն է։ Իմ զրուցակիցը Սփյուռքի նախարար Հրանուշ Հակոբյանը։ Բարև ձեզ, տիկնակ։ Բարև ձեզ։ Փորձը արդեն կա, թե ինչ պիտի անել խնդրի հետ գլոբալ իմաստով։ Մեկ անգամ եւս հասկանանք, ձեր դերակատարությունը հիմնականում ինչու՞մն է, դուք տեսակավորում եք խնդիրը, հետո ուղարկում այն օղակներ, որտեղ հնարավոր են դրանք լուծել, թե դուք եք մասնակցում անմիջական պրոցեսին։ Երկուսն էլ։ Հանրապետության նախագահի հանձնարարությամբ Սփյուռքի նախարարությունը համարվում է համակարգող նախարարությունը այս հիմնախնդրի հետ կապված։ Մենք օրական առնվազն 30 Սիրիահայ ենք ընդունում նախարարությունում, լսում նրանց բազմաբովանդակ հարցերը, սկսած ծննդաբերությունից, աստված մի հարստացե, մինչև մահ։ Եվ այս հիմնախնդիրները փորձում ենք իրոք, որը որ գերատեսչության հետ է կապվում, անմիջապես գրավոր դիմում ենք եւ նրանց խնդրում, որ նրանք արձագանքեն, իսկ որը մենք ենք կարողանում լուծել, մենք գործարարների մասնավոր հատվածի համահայկական հիմնադրամի տարբեր կառույցների կազմակերպությունների, որոնք կոչված են ինչ որ ձևով նաեւ բարեգործություն անել, փորձում ենք այս ճանապարհով հարցերը շատ արագ լուծել։ Երբ ասում եք 30 հոգի միջին օրական մարդ, դրանք նոր եկողներ են, թե արդեն Հայաստանում հաստատվածներն են, ովքեր տարբեր խնդիրներով դիմում են ձեզ։ Սկզբնական շրջանում գրեթե բոլորը դիմում էին մեզ, երբ նոր էին գալիս, իսկ այսօր արդեն հարցերը կարելի է բաժանել 4 մասի։ Առաջին խումբ հարցերը կրթական հարցերն են, որոնք պետականորեն ամբողջությամբ լուծվեցին, եւ ես այս պահին կարող եմ ասել, որ իրոք հարաբերական նախագահի հանձնարարությամբ մոտավորապես 2 միլիոն դոլարի զիջումներ, զեղչումներ արեցինք Սիրիահայերին պետության հետ հարաբերվելիս, լինի հարկ, մաքս, տուրք, տարբեր խնդիրներ, վիզաների երկարաձգում, վիզաների մուտք, անձնագրերի ստացում, ավտոմեքենաների մաքսային կամ այլ խնդիրներ, վարորդական իրավունքներ եւ այլ, այս բոլոր հարցերը լուծվեց։ Ինչ վերաբերում է կրթական հիմնախնդիրներին, մանկապարտեզ, դպրոց, համալսարան նույնպես հիմնականում լուծվեց։ Երրորդ հարցը դա առողջապահական խնդիրներն են, որոնք մեզ շատ ակտիվորեն դիմում եմ, այստեղ նույնպես պոլիկլինիկ ծառայությունը ամբողջությամբ անվճար է, շտապօգրության դեպքեր ամբողջությամբ անվճար են, եւ միաժամանակ բնակարանի վարձը, որտեղ մոտավորապես 300 հոգու համար բարեգործական ընդհանուր միությունն է տալիս, դա մենք արդեն նախարարությունն է համագործակցում հատկապես համահայկական կազմակերպությունների հետ, իսկ կան նաև հայ ընտանիքներ Հայաստանում, փառքու պատիվ նրանց, որ անվճար իրենց բնակարանները հատկացնում են նաև սիրիահայերին։ Միաժամանակ Էջմիածինը, եկեղեցին է մեծ օգնություն ցուցաբերում, նորից գումարներ հատկացնելով բնակվարձի առումով, իսկ Քուվեյթի պետությունը եւ ՄԱԿ-ի համապատասխան կառույցները, որոնց հետ նորից մենք ենք բանակցություններ վարում, կտրոնների տեսքով տալիս են, որպեսզի նրանք սնունդ ձեռք բերեն խանութներից առանց ալկոհոլի եւ ծխախոտի առումով։ Եվ այս հարցերը բոլորը կարգավորված են, հիմնա գլխավոր հարցը, որով մենք զբաղվում ենք, աշխատատեղերի խնդիրն է, շուրջ 300 հոգի իրոք դիմել են նախարարությանը եւ մենք տարբեր կառույցների հետ միասին աշխատանք ենք տեղավորել, իսկ հիմա խնդիրը հետեւյալն է։ Դա ինչպես է կանոն, դուք նրանց ցանկությունը լսում եք, զանգահարում եք, տեղ եք հարցնում աշխատավարձ։ Նախ ասեմ, որ շատ գործարարներ դիմում են նախարարություն եւ ասում են, իրենք ունեն այս կամ այն աշխատատեղը։ Մենք հրավիրում ենք Սփյուռքահայերին, Սիրիահայերին նախարարություն, հրավիրում ենք գործարարներին, գործարարները ներկայացնում են իրենց աշխատատեղերը եւ այդ մասնագիտության ամեն մեկը ընտրում է մասնագիտությունների բոլոր ոլորտների հանդիպումները մենք կազմակերպել ենք։ Միաժամանակ առանձնացրել ենք առողջապահության ոլորտի, կրթության ոլորտի, մշակույթի ոլորտի մեր սիրիահայերի ցուցակները եւ ներկայացրել նաեւ ոլորտային նախարարներին, որոնք նույնպես աշխատանք են տարում նրանց տեղավորելու համար։ Եվ վերջում ասեմ, որ հայտնի բիզնեսմեններին արդեն մենք տեսանք, որ նրանք կարող են գործ դնել, գործ սկսել սիրիահայ, մենք կազմակերպեցինք հանդիպում հանրապետության նախագահի հետ, նախագահը նրանց լսեց, տվեց համապատասխան հանձնարարություններ եւ շատ ուրախ եմ, որ այսօր կատարվում են այդ հանձնարարությունները, նրանց առանցին խանութներ, սպասարկման
տաղավարներ կառուցելու համար, ոսկերիչներին տեղ հատկացվեց, որպեսզի 60-ից ավելի ոսկերիչներ կան, իրենց գործը սկսեն, ի վերջո նրանք եթե գործ են սկսում, նաև արտադրություն, թե առևտրի սրահներ են ուզում, տեսեք, եթե ոսկու արտադրություն է սկսում, նրանք իրենք աշխատում են, արհեստավորներ են, եթե ասենք ավտոլվացման կամ ավտովերանորոգման խնդիր է, սա առևտուր չէ, այսպիսի աշխատանքներ նրանք սկսում են արդեն իրականացնել։ Այստեղ Տիկին Հակոբյան, մի նրբություն կա, հայկական բիզնեսը իր առանձնահատկություններն ունի, ես այստեղ մի քիչ փակագծերի մեջ եմ ասում, դուք լավ գիտեք, Սիրիա հայերը ոնց են մերվում դրա հետ, ես ասեմ, նաև մենք արեցինք այդ բարդությունը դուք եք վերցնում հաստատ։ Ես ասեմ ինչ արեցինք, այո, մենք Հայաստանում կայացած սփյուռքահայ բիզնեսմենների հետ իրենց հանդիպումը կազմակերպեցինք, օրինակ Քրիստիան անունով մի երիտասարդ Հայաստանում 700 տեղանոց թեթևարդյունաբերության գծով հայտնի արտադրություն է կազմակերպել։ Այսինքն նրանք, ովքեր գիտեն որտեղ է հեշտ, որտեղ է դժվար, նրանք գալիս եւ բացատրում են, կամ իրենց ես վերցրեցի եւ մենք այցելեցինք Արմեն Ասլանյան, որը Ուջանի կողքերը ամբողջ քարերը մաքրել է եւ խաղողի մեծ այգիներ է տնկել եւ այսօր արդեն գինու գործարան է թողարկելու մայիս ամսին, սկսելու է գինու արտադրությունը եւ մեր սիրահար գործարանները տեսան, թե ինչպես են փաստորեն Սփյուռքից եկած մեր հայրենակիցները եւ իրենք հայտարարեցին, եթե դուք օրենքով աշխատեք, եթե դուք խախտում չանեք, դուք որևէ հիմնախնդիր կամ պրոբլեմ այս երկրում չեք ունենա, եւ դա ինձ համար շատ ուրախալի է, որ դա ասում են սփյուռքահայերը, ոչ թե մենք որպես պետություն փորձում ենք նրանց այդ մասին ասել։ Ձեր զգացողությունը ինչ է հոշում, այն ինչ անում եք, այնինչ դուք թվարկեցիք, դա է այդ մարդկանց ուզածը, դա է սպասածը։ Ես ասեմ, պարոն Նացակա, մենք անում ենք այն, ինչ իրենք ուզում են, մենք երբեք իրենց որևէ բան չենք թելադրում, դրա համար ստեղծեցինք հասարակական կազմակերպություն, իրենցից կազմված, իրենք հավաքվում են ամեն շաբաթ, քննարկում են իրենց հիմնահարցերը, հետո այդ հարցերը բերում բարձրացում են մեր առաջ, մենք սկսում ենք լուծումներ գտնել։ Այսինքն չի եղել մի ընտանիք, որ ասի իզուր եկանք։ Գիտեք, դե բոլոր դեպքերում բոլորն էլ տուժված են այսօր, ամենահարուստներն են տուժված, որտեղ նրանք կործնում են գործարան, կործնում են ավտոմեքենա, կործնում են բնակարան, կործնում են ամառանոց, առանձնատներ, կան շատ նաև մեծահարուստներ, որոնք շատ բան են կործնում, կան մարդիկ, որոնք ունեցել են իրենց բոլոր հնարավորությունները ապրելու, ի դեպ ասեմ, որ Ալեպում եւ Դամասկոսում մենք չենք ունեցել հայ, որը վատ ապրեր, իրոք կարողացել էին հաստատվել այս 100 տարիների ընթացքում եւ համարում են իրենց հայրենիքը Սիրիան, դա է պատճառը, որ դպրոցը սիրական ծրագրով ուզեցին անել, որտեղ մի աչքով դեռ նայում են դեպի Սիրիա, բայց ինչու դժվարացավ մեծ բիզնեսը Հայաստանում սկսելու գործը, որտեվ նրանց մեծ մասը մտածում են, որ շուտով հետ է գնալու, բայց հիմա որ հասկանում են, որ գնալով կոնֆլիկտը խորանում է, հասկացան, որ արդեն այստեղ պետք է իրենց գործը սկսեն։ Օգնիր եղբորը նախաձեռնության հետ դուք ինչ կապ ունեք։ Օգնիր եղբորը նախաձեռնությունը հիմնականում իհարկե հայ եղափոխական դաշնակցությունն է իրականացնում, ամբողջ Հայաստանի մարդիկ ինչ որ ձևով օգնում են, Ղարաբաղից մթեր, ուրիշ տեղերից մթեր, մենք խրախուսում ենք, անընդհատ քննարկում ենք, ոգևորում ենք, այսպես ասած ներկայացնում ենք նրանց գործունեությունը եւ նաեւ ճշտում ենք, թե Սիրիայում մեր հայրենակիցները ինչ են ուզում, ինչ ապրանքի կարիք կա եւ մենք փոխանցում ենք օգնիր եղբորդ կառույցին, որը շատ լավ աշխատում է։ Դա Հայաստանում, հիմա Սիրիայում գանք ավելի օպերատիվ տեղեկատվությանը, շատ վատ լուրեր են գալիս, հատկապես վերջին օրերին հացի խնդիրը առաջացել, ընդ որում հացը երբ լինում է շատ թանկ է արդեն, մի 10-15 անգամ ասում են հացը թանկացել է, էլեկտրաէներգիա չկա, վառելիք չկա, մենք շագրգռված ենք տեղում ինչ որ բան անելու, թե մեր ուժերը ներում է միայն Հայաստանում այդ մարդկանց պատճառով։ Ոչ, մենք փաստորեն այդ շտաբ օգնություն կառույցը, որը կա, որը փորձում է շտաբ հասնել եւ օգնել, մենք անդադ կապի մեջ ենք, ի դեպ ասեմ, որ մեր երկու դիվանագիտական ծառայություններն էլ այնտեղ աշխատում են, շատ դիվանագիտական կառույցներ փակվել եւ հեռացել են Սիրիայից, բայց մերոնք այնտեղ են, դա քաղաքական նաեւ որոշում էր, որ չփակվի եւ մնան մերոնց, մեր հայրենակիցների կողքին։ Մեր կապի միակ օղակը դա է։ Չէ, նաև մեր համահայկական կազմակերպություններն են, որոնց միավորները դեռ այնտեղ կան, այդ խումբը կա, հոգևոր առաջնորդը, երկու եւ Դամասկոսի եւ Հալեպի այնտեղ են, հիմնականում մեր
հոգևոր կառույցների շուրջ են համախմբված հայերը եւ այստեղ է որ օգնության խնդիր կա։ Մենք այսօր ես դիմեցի նաեւ բոլոր այն կառույցներին, կազմակերպություններին, որոնք հանգանակություններ են արել, որոնք որոշակի գումարներ արդեն ունեն, որ անպայման հատկապես այս օրերին, մանավանդ դիմաց նաեւ տոնական օրերին, մանավանդ դուժացների թիվը այնտեղ շատանում է, որպեսզի գումարներ հասցնեն, որտեւ նրանք ավելի շատ գումար են ակնկալում տարբեր ճանապարներով ստանան, որ այնտեղ իրենց ինքնին համայնքը դեռ կպած է իր գիտեք, այո, այնպես չէ, որ խուճապ կա, ես այդ բառը չէի ուզում օգտալ, խուճապային չկա դեռ, չկա դրամադրություն, ամեն կերպ փորձում են ամենայն դեպս այնտեղ մնալ, եւ դուք գիտեք նաեւ պետական քաղաքականությունը մենք պատրաստ ենք լինել նրանց որոշումների կողքին, եթե Սիրիայում են ինչով օգնենք իրենց, եթե Հայաստանում են ինչով օգնենք իրենց, այսինքն մնացողները պատրաստ են նաև հավանական իշխանապահությանը, բոլոր դեպքերում նրանք մնում են որպես Սիրիայի քաղաքացիներ, նաև ազգությամբ հայեր, պահելու պահպանելու մեր ազգային ժառանգությունը, իրենց ունեցվածքը, նաև աղոթելով թե երբ պետք է ավարտվի այդ այրունահեղությունը։ Բացի Հայաստանից ուր են նախընտրում գնալ Սիրիայի հայերը? Իհարկե հիմնական մարդիկ նախընտրում են այնտեղ, որտեղ հարազատներ ունեն։ Կարող եմ ասել, որ Լիբանանում մոտավորապես 10,000-ի կարգի մարդ կա, մի քանի ընտանիք կա Քուվեյթում, 8 ընտանիք կա, մենք ծոցի երկրները նույնպես արցում արեցինք, որ հասկանանք մոտավորապես որտեղ են հայտնվել, ամանում կան որոշակի թվով, բայց նորից մեծ չեն, մի քանի ընտանիք կա Թուրքիայում, որոշ մարդիկ հայտնվել են Ամերիկայում եւ շատ ոչ մեծ թվով մարդիկ Եվրոպա են գնում։ Նտիկին Հակոբյան, ես այսօր հանդիպեցի տեղեկատվության, որ նրանք արտոնյալ վարկեր են ստանում Սիրիա հայերը Հայաստանում։ Որն է այդ արտոնությունը, որ տարբերում է նրան Հայաստանցուց։ Ոչ, չի տարբերվում Հայաստանցուց։ Ուղղակի մենք ունենք մանր եւ միջին բիզնեսի ազգային կենտրոն, որը ունի ազգային ծրագիր, այդ ծրագրի շրջանակներում նոր սկսվող, բիզնես սկսող երիտասարդները, մարդիկ կարող են գնալ, դասընթացների մասնակցել, ծանոթանալ մեր բիզնես հնարավորություններին, օրենքներին, շուկային եւ այլն, ավարտելուց հետո դասընթացը 1 ամսվա ընթացքում մոտավորապես նրանք փաստորեն կարող են ստանալ 3-ից 5 միլիոն դրամ 5%-ով վարկ, բայց առանց գրավի։ Սա շատ կարևոր է Սիրիահայերի համար։ Ունեզոր մարդը ինչ պիտի գրավադրի։ Այո, Սիրիահայը, որտեվ չունի այսօր գրավ դնելու։ Եվ մենք փաստորեն էկոնոմիկայի նախարարության հետ շատ ակտիվ գործակցության արդյունքում նախարարությունում հենց ծնվեց այդ գաղափարը Սփյուռքի, երիտասարդությանը տարանք, ազգային մեր կենտրոնը փայլուն ձևով իրականացնում է դասընթացները, եւ մինչեւ հունվարի 15-ը որոշակի մարդիկ կստանան այդ գումարը եւ կսկսեն իրենց փոքր կամ միջին բիզնեսը։ Այնինչ դուք թվարկեցիք, որն է այստեղից գերխնդիրը, որը նաեւ ձեր ուսերից վեր է։ Ես կարծում եմ գերխնդիրը աշխատանքի սկսելն է, աշխատանք ունենալ։ Թե բնակատեղի։ Բնականանը ոչ, վարձը այս կամ այն կերպ լուծելի է, եւ եթե նրանք հիմնականում Երևանում են բնակվում, այսօր մենք նրանց նաեւ առաջարկում ենք մասիս աշտարակ, արտաշատ, փաստորեն մենք ուսումնասիրել ենք նաեւ բնակարանային շուկայի գները, վարձի, թե ինչքան կարող են տալ, եթե նրանք 1 ամսվա գումարը տան աշտարակում կամ արտաշատում, ապա կես տարվա վարձը կարող են տալ այնտեղ ապրելով, իսկ այնտեղից Երևան հասնելը, եթե նույնիսկ աշխատանք գտնեն Երևանում, ընդամենը կես ժամվա ճանապարհ է, որը մենք մի Երևանի ծայրից մյուսն ենք հասնում այսօրվա մանավանդ խցանումների կամ խճողումների պայմաններ։ Ուղղակի Հալեբցին կամ Դամասկոսցին մի քիչ դժվար է հարմարվում գյուղական պայմանների հետ։ Դա գյուղ չէ, դրա համար մենք ուզում ենք քաղաքները անպայման լինեն, բայց Երևանամերձ լինեն, որպեսզի այդ բարձր վարձերը չմուծեն մերոնք, որովհետև ափսոս է այն գումարները, որ վարձի են տալիս, կարող են այդ գումարները դնել եւ սեփական գործ սկսել, իսկ եթե 1 սիրիահայ սեփական գործ է սկսում, նա իր շուրջ համախմբում է գոնե 10 սիրիահայերի։ Մեր խնդիրն էլ հենց դա է, որպեսզի շատ համախմբվեն, սա գերխնդիրն է։ Ինչքան եւ նաեւ ասեմ, որ մաքսային ծառայությունը, մեր պետական եկամուտների կոմիտեն եւս շատ բարյացակամորեն բոլոր խնդիրները նրանց մաքսի հետ կապված լուծում է, եթե նրանք վաղը մյուս օր աստված տա կարողանան իրենց օգտագործված կամ թամպես հաստոցները տեղափոխել այստեղ գործ սկսելու համար, նորից արտոնյալ հնարավորություններ կստեղծի, որպեսզի գան եւ այստեղ գործ դնեն։
Տեսեք, էլի վիճակագրությունը հուշում է, որ այդ մարդիկ ավելի շատ հակված են ժամանակավոր բնակության, էլի ժամանակավոր աշխատանքի, որովհետև նրանք գնում են վարձակալությամբ ապրելու, ժամանակավոր մի խոսքով բուհերում, չէ, դպրոցներում սովորում է 697 երեխա, 697 երեխայից 270-ն է սովորում սիրիական ծրագրով, այսինքը մեծ ամասնությունը ինտեգրվում են արևելահայերեն, սովորում են արևելահայերեն, գնում են մեր բուհեր և հիմնականը, կարող եմ ասել 60-40%, 40-ի միտքը դեր Սիրիան է, իսկ 60-ը ուզում են ինտեգրվել Հայաստանի։ Երբ դուք ասում եք համահայկական դպրոց, դա ինչ նկատի ունեք։ Սիրիական ծրագրով դպրոց նկատի ունեմ, որը փաստորեն մեր պետությունը թույլատրեց, որպեսզի երեխաները արաբերեն անցնեն այնտեղ, որոշ առարկաներ անցնեն արաբերեն լեզվով և սովորում են արևմտահայերենով, դասական ուղղագրությամբ է այստեղ կրթությունը։ Այսինքն պիտի այդ օղակը խթանվի։ Այո, նրանք ովքեր ուզում են վերադառնալ, այս օղակում են, իսկ ովքեր չեն ուզում վերադառնալ, արդեն մեր սովորական հայկական հայաստանյան դպրոցներում են սովորում։ Մյուս կողմից պետք է եւ ասեմ, մոտ 35 ուսուցիչ էլ աշխատանք ստացան այս դպրոցում, այո։ Մյուս կողմից մենք ասում ենք, որ գաղտ օջախները մեր հարստությունն են։ Այո։ Դա համայկական հարստությունն է, պիտի դա պահպանել։ Հիմա մենք երկու քարի առանք ենք այստեղ, չէ՞, ինչ անել, պահպանել այդ գաղտ օջախը, թե օգնել մարդկանց այստեղ ավելի շուտ հաստատվել։ Խոսքը միայն Սիրիային չի վերաբերում, դա մի քիչ ընդհանրական էլ հարց է, անգամ այն գաղտներին, գաղտ օջախներին է վերաբերում, որտեղ կյանքը բարվոք է և կենսամակարդակը բարձր համեմատաբար։ Գիտեք, 7 միլիոն հայ ունենք հայրենիքից դուրս ապրող, ինչքան էլ մենք փորձենք նրանց ձեր խոսքը եկեք տունը հետ 7 միլիոնին է հասցեագրված։ Ես ուզում եմ հոգեբանությունը դրա հետ ճիշտ է արդյոք ասել մարդկանց եկեք տուն։ Այո, այո, իհարկե մենք չենք կարող ասել, որ մենք հայրենադարձության ծրագիր չենք իրականացնում, մենք իրավունք չունենք հայրենիքը։ Ես գիտեք, եթե այսօր ամփոփում էի մամուլի ասուլիսի ժամանակ, գլխավոր երևի ձերկբերումներից մեկը նա է, որ Հայաստանում կայունություն կա, Հայաստանում զարգացման միտումներ կան, Հայաստանի միջազգային վարկը բարձրանում է և սփյուռքահայի հայացքը դեպի հայրենիք է ուղղվում։ Շատ շատերի մեջ հիմա արդեն մտածելու այսպես տեղիք է տալիս, վերադառնան հայրենիք, բերել նրան Հայաստան։ Տեսեք, մենք պարտավոր ենք կանչել, բայց որևէ մեկին պարտադրել չենք կարող։ Մենք պարտավոր ենք լավ հայրենիք ստեղծել, հզոր հայրենիք ստեղծել, որպեսզի նրանք գան և հաստատվեն հայրենիքում։ Իսկ մի բան ակնհայտ է, որ մերձավոր արևելքում այս տարածաշրջանը շատ անկայուն է և բնականաբար շատ շատերն են ուզում տեղափոխվել հայրենիք, իսկ դրա համար մենք պետք է պայման ստեղծենք, դրանցից թիվ մեկ պայմանը երկխաղաղակարության ինստիտուտն է և կարող եմ ասել, որ միայն այս մի 6 ամսվա ընթացքում շուրջ 5000 սիրիահայ դարձել են Հայաստանի քաղաքացի։ Իսկ ինչ է տալիս նրանց։ Մեկ տարվա ընթացքում նրանք շատ բան են շարժվելու Հայաստանի քաղաքացու իրավունքները, որ նրանք սիրիական անձնագրով Եվրոպա դուրս գալու, Ամերիկա դուրս գալու, ընդհանրապես գործ դնելու, շատերը նաև Սիրիայում անձնագրերը լրացված են, չունեն հաստատուղթ իրենց ինքնության, իսկ Հայաստանի անձնագիրը նրանց տալիս է Հայաստանում ապրելու և իրավունքներ, և պարտականություններ։ Ես ձեզ մի բան ասեմ, շատերը հիմա ակտիվորեն գալիս են և ասում են, մեզ հաշվառեք, մենք պետք է մասնակցենք ընտրություններին, նրանք արդեն քաղաքական այսպես իրավունքներ են պահանջում, և դա շատ լավ է, իհարկե ովքեր քաղաքացի են, անպայման։ Շատ լավ։ Ես ինչու ասեցի Սիրիայից մի քիչ տարանջատել ընդհանրապես հայկական գաղտ օջախները։ Դուք Վենետիկում էիք վերջերս։ Այո։ Փոքրիկ Հայաստան եք տեսել, հաստատ գիտեմ։ Հիմա լավ է, որ մենք ունենք այդ Հայաստանը։ Իհարկե։ Իդեպ Սուրբ Ղազարը կամ այդ մշակութային հզոր կենտրոնները, դրանք հայ անձնագիրն է։ Որտեղ մշակութային նոր օջախ է բացվում, որտեղ անձնագիրն է, դա կարծում եմ հայի հայկականության ներկայացման ամենալավագույն ձևն է, որտեղ հազարավոր
զբոսաշրջիկներ են լինում եւ տեսնում են ինչ է հայկական մշակույթը, թե հայկական արժեքները, մեր պատմամշակութային արժեքները, մեր հոգեվոր արժեքները, իհարկե որևէ մեկի մտքով չի կարող անցնել այսօր մտածել Անտիլիասի, Վիեննայի կամ Վենետիկի կամ Երուսաղեմի, դրանք պետք է պահել, պահպանել, զորացնել։ Եկեք այն հարցին, որ մենք պիտի այնտեղ ուժեղացնենք, ոչ թե այստեղ ուժեղացնենք նրանց հաշվին։ Դրա համար մենք չենք ասում, եթե մենք այլ քաղաքականություն վարեինք, հիմա պետք է ասենք Սիրիա հայերը թող քանդեն իրենց օջախները եւ բոլորը վերադառնան։ Մենք նաման բան չենք ասում։ Մեր պետական քաղաքականությունը անքան զգուշավոր է այս հարցում, որ յուրաքանչյուր մարդ, յուրաքանչյուր հայ ինքը որոշում պետք է կայացնի։ Իհարկե մեզ համար օր առաջ դադարի այնտեղ ավերվածությունները եւ մերոնք գտնեն իրենց խաղաղությունը, հանգստությունը Սիրիայում, գոնե վերջին 40,000-ը։ Եւ եթե հնարավոր է այս օրերին մարդիկ գոնե խաղաղ պայմաններում նոր տարին նշեն իրենց։ Դա Աստված որ ձեր ձայնը տեղացնի, բոլորիս երևի ցանկությունը դա է։ Շնորհակալություն Տիկին Հակոբյան, մեր հրավերն ընդունելու համար։ Դուք դիտում եք հարցազրույցի հերթական թողարկում, այսօր մենք լսում ենք Սպյուռքի նախարար Ռանուշ Հակոբյանին։ Հաջողություն։